ովքեր են տղամարդիկ, ովքեր փողոցում մոտենում են կանանց եւ աղջիկներին եւ այսպիսի տհաճ արտահայտություններ անում եւ անցնում։ Վախենում են այդ տղամարդկանցից, ովքեր որ փողոցում կարող են նման, իրենք մտածում են տղամարդիկ եւ գերագրեսիվ սեռական վարքագիծ ունեն, ոչ, չունեն, ընդհակառակն է, երբ որ մարդը փորձում է իր սեքսուալ կարողությունների մասին խոսքով տեղ հասցնել կամ վարքով տեղ հասցնել, ինչ որ նշանակում է ինքը իր իրական սեռական կյանքում, իրական անկողնային փոխհարաբերությունում ունի լուրջ խնդիր։ Դա տղամարդ է, ով չի կարողանում ռեալիզացնել, իրականացնել իր սեռական պահանջները եւ փորձում է դա խոսքի միջոցով անել։ Եւ մեր մասնագիտության տեսանկյունից կան մի քանի հիվանդություններ, որոնց ժամանակ բնորոշ է նմանատիպ վարքային էլեմենտները, որը որ դու նշեցիր, եւ դրանք պացիենտներ են, հա, այսինքն պացիենտ նշանակում է խնդիր ունեցող մարդիկ են։ Մարդիկ, ովքեր ունեն լուրջ ինքնագնահատականի խնդիր, ինքնավստահության խնդիր, եւ եթե դու այդ մարդկանց վերցնես, տեղափոխես այլ միջավայր, ասես, հեսա քեզ միջավայր, քեզ հակառակ սեռի ներկայացուցիչ, ունեցի բուռն քո սեռական կոնտակտները եւ իրականացրու բոլոր այն ամեն ինչը, ինչ որ դու խոսքով ես արտաբերում փողոցում, ինքը ոչինչ չի կարողանալու անել։